Բարեցեց, մենք ուղիղ եթերում ենք, ՏՍՏ Անժելա Թովմասյանը։ Մենք կարող ենք հետևել Հայլիկ ԵՏՄ-ի YouTube-ի անեջում, ոչ միայն այս էջում, այլ էջերում եւս։ Իմ հյուրն է ինչպես ասցինայարա Զորաբյանը, շնորհակալ եմ քեզ։ Ես եմ շնորհակալ։ Ցիկին գրավերը։ Դուք հիմա գալիս եք, ասեմ որ այսօր եւ վաղ, հա, հաճույք միստե հրավիրել ազգային ժողովի երկու դիմադիր ֆրակցիաները, հատուկ ինչ Հայաստանի իրական օրակարգը, օրակարգը, հա, այսպեսի ինչերը։ Ա թեմայով, այո, թեմայով համաժողովեր հրավիրված, այո, դուք այդտեղից եք գալիս եւ ես ինչքան որ հասցրեցի, դուք հետեւում եք, ես էլ որ հասցրեցի հետեւել, ազանգ են հնչեցվում, որ պատերազմի առջև են կանգնած Ռուբեն Մարտանյանն է, Էդգար Ղազարյանը, Ռուբեն Հակոբյանը, Ռուբեն Հակոբյանը եւ այլն, խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, այսօր մեկնարկել է 8-րդ գումարման ազգային ժողովի աշնանային նստաշրջանը, մենք տեսանք, որ խորհրդարանական մեծամասնությունը ըստ էության մի ակուսակցական համակարգով մենակ լիստ է անում, իրենք որքան հասցրեցի հետևել շարունակում են նույն ցինիկ, ուրեմն իրենց գործելավոճը, եւ դրան զուգահեռ խորհրդարանական երկու խմբակցությունները, կարծում եմ, շատ կարեւոր նախաձեռնությունների շարք են սկսել Հայաստանի իրական օրակարգը, որտեղ հրավիրված են տարբեր քաղաքական ուժեր, անհատ քաղաքական գործիչներ, եւ որտեղ ես հույս ունեմ, որ այդ հարթակը կդառնա իսկապես այն հարթակը, որտեղ մենք կքննարկենք Հայաստանի իրական օրակարգը։ Իսկ այսօր Հայաստանի իրական օրակարգը այն է, որ պատերազմը, նոր պատերազմը ըստ էության մեր քթի տակ է, Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, մենք կանգնած ենք պատերազմի շեմին, եւ այս պահին բոլոր ցանկացած մեր գործողություն պիտի միտված լինի, այո, ազգային ազատագրական պայքարի։ Եվ եթե ձեզ թվում է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը պատահաբար հայտարարեց հենց այն օրերին, երբ որ տեղեկատվություն հրապարակվեց, որ Ռուսաստանը Ուկրաինայում որոշակի հետնահանջ է արձանագրում, հենց նույն օրը Զաքիր Հասանովը հայտարարեց, որ ադրբեջանական բանակը բերված է առաջին պատրաստվածության աստիճանի, այսինքն տեղակայված են արդեն սահմանին, եւ այսօր արդեն երկրորդ տեղեկատվությունը հրապարակվեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, ուրեմն հատուկ որոշում է հրապարակել, որ մինչև 50 տարեկան որևէ քաղաքացի Ադրբեջանի Հանրապետության իրավունք չի ունենալու լքել Ադրբեջանի տարածքը, եթե ինչ է սա, եթե ոչ պատերազմի նախապատրաստություն։ Հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը խճճվել է Մոսկվայի եւ Բրյուսելի սարդոստայններում, Նիկոլ Փաշինյանը խճճվել է իր իսկ տված գրավոր եւ բանավոր խոստումների սարդոստայնում, եւ նորից եւ երկրորդ անգամ կրկին պատերազմը բերել է այս անգամ Հայաստան, եւ ես նորից եմ կրկնում, սա մենք կանգնած ենք իսկապես շատ վտանգ գավոր սահմանագծի, եւ որևէ երաշխիք չկա, որ պահին մենք խոսում ենք Ադրբեջանը նորից չի սկսելու ռազմական գործողություններ։ Հիմա ինչ պիտի անենք մենք, պիտի բոլորս իսկապես համախմբվենք, մենք պիտի մի կողմ դնենք բոլոր հնարավոր տարաձայնությունները, մենք պիտի դադարեցնենք զբաղվել իդիոտիզմով, մենք պիտի դադարեցնենք անպտուղ ջուր ծեծել, անպտուղ օրակարգեր սպասարկել, եւ սա, ինչ ասեմ, պիտի հնչեցվի, հայրենական պատերազմի կոչից, այս պատերազմը, հնարավոր պատերազմը հնարավոր է կանխել այդ հայտարար կապիտուլացիոն պայմանագիրը, որը լինելու է Հայաստանի վերջնական կապիտուլացիան, հնարավոր է կանխել մեկ դեպքում՝ Նիկոլ Փաշինյանի հերացմամբ, այսինքն մեր բոլորի գործողությունները, մեր բոլորի քայլերը, մեր բոլորի նպատակները պիտի ուղված լինեն մեկ գործողության՝ հերացնել Նիկոլ Փաշինյանին, որովհետև քանի Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության, Նիկոլ Փաշինյանը այլևս մարիոնետ է, Նիկոլ Փաշինյանը պատանդ է իր ստերի, պատանդ է իր խոստումների արևմուտք Ռուսաստան, պատանդ է իր լիֆտային խոստումների եւ լիֆտային
վերելակային պայմանավորվածությունների Ալիևի հետ, իսկ դրա արդյունքում լինելու է հերթական կապիտուլացիա, այս անգամ Հայաստանի, գիտեք, շատ հայտնի խոսք կա, պատերազմի համար պետք է մեկ կողմ, իսկ խաղաղության համար պետք է երկու կողմ, այս բալանսը, այս խաղի կանոնը խախտված է, խաղաղությունն էլ այսօր այդ ճակերտավոր խաղաղությունը ըստ էության պարտադրվում է մեկ կողմով, ես մեկ րոպե անգամ չեմ կասկածում, որ Ադրբեջանը սանձազերծելու է նոր պատերազմ, և չեմ բացառում, որ դա սանձազերծված է լինելու, ինչ որտեղ Հայաստանի այս թրքադավ իշխանությունների հետ համաձայնեցված կամ նրանց լուր անգործության պատճառով, որի արդյունքում Փաշինյանը հայտարարելու է, որ մեզ այլ երբ չի մնում, քան օր առաջ, րոպե առաջ կնքել ազգադավ խաղաղության, այսինքն իրականում Հայաստանի կապիտուլացիայի պայմանագիրը, այդ պայմանագրով վերջ է դրվելու, եթե այդ պայմանագիրը կնքվեց, իսկ Ալիևը, հիշեցնեմ, հայտարարեց, որ պայմանագիրը կնքվելու է առաջիկա ամիսների ընթացքում, եվրոպացի իմ գործընկերները և ռուսաստանցի իմ գործընկերները պնդում են, որ այդ պայմանագիրը Հայաստանի խորհրդարանում վավերացվելու է աշնանային նստաշրջանի միջև ավարտ, այսինքն միջև դեկտեմբերի վերջ, դա նշանակելու է, որ դեկտեմբերի 31-ը Հայաստանի ինքնիշխանության, փրկության կամ կործանման վերջնաժամկետն է լինելու, այլ տարբերակ չկա։ Քանի Նիկոլ Փաշինյանի իշխանության է, Նիկոլ Փաշինյանը այլևս ոչինչ չի որոշվում, Նիկոլ Փաշինյանը զոհե, ինչ ասեմ, Նիկոլ Փաշինյանը ճաշատեսակ է, վաղուց որթնած և բորբոսնած ճաշատեսակ է աշխարհակաղակական կենտրոնների սեղանին, որից ով ոնց ուզում է, պատառներ է պոկում։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանը որպես դեսերտ դրել է աշխարհակաղակական կենտրոնների սեղանին, և մենք տեսնում ենք, որ նա այլևս ոչինչ չի որոշում, իսկ ինչու չի որոշում, պարզագույն խնդիր չեն կարողանում որոշել։ 3 օր առաջ Ադրբեջանի գերագույն դատարանը, ես այսօր ինձ առավոտվանից զանգում են ռազմագերիների ծնողներ, ես նրանց ասեցի, որ ուղիղ եթերում եմ լինելու, որպեսզի նորից չկրկնեմ այն, ինչ որ հիմա ասում եմ, որ դուք լսեք, այո, 4 մեր ռազմագերիների հանդեպ, որոնց Ադրբեջանը համարում է դիվերսանտներ, ուրեմն Ադրբեջանը նրանց պատիժը ուրեմն նվազեցրեց, հա, համարեց 1 տարի 8 ամիսը բավարարաչափ պատժի կրում և նրանց ազատ արձակեց։ Այսինքն այսօր առավոտյան ես զրուցել եմ Եվրոպական դատարանում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի հետ, և ասում եմ, ես իրավաբան չեմ, բացատրեք ինձ, որ պահին Ադրբեջանի գերագույն դատարանը կայացրեց որոշում 4 տղաների ազատ արձակելու, բավարար համարելով նրանց կրած պատիժը 1 տարի 8 ամիս, հենց նույն չվերթով կամ ավտոբուսով նրանք չի պիտի փոխանցվեին Հայաստանին, ասում է, այո, իրավական առումով պիտի փոխանցեին, բա այնքան ջնջոց լինի քո իշխանությունը, որ չկարողանա անգամ այս իրավական, այսօր առավոտյան զանգել էր Գյումրիից ծնողներից մեկը, հուսամ ինձ լսում եք, որի որդին ևս այնտեղ է, և նաև այո, նաևս այդ 4 տղաների մեջ է, ում հանդեպ Ադրբեջանի գերագույն դատարանը կիրառել է ազատման դատավճիր, այսինքն նրանք որևէ կարգավիճակ չունեն, նրանք րոպե անգամ չի պիտի պահվեին Ադրբեջանում, բայց Ադրբեջանը թքած ունի Շարլ Միշել քո բոլոր բանցիկների վրա է, Ադրբեջանը այլևս թքած ունի նաև Ռուսաստանի վրա, ցավոք այդպես եմ ասում, որովհետև այս պատերազմի ընթացքում և նաև հիմա Ռուսաստանի վարած քաղաքականությունը լրջագույն հարցեր է առաջացնում, և այդ հարցերի մասին մենք չի պիտի վախենանք, ընդդիմությունը չի պիտի վախենա, նաև Ռուսաստանի հետ կապված հարցերը բաց և հրապարակային դնելու, քննարկելու, և պիտի կաշկանդված չլինի Պուտինի աշխատակազմի, չգիտեմ, 1000-երորդական կամ ոչ 1000-երորդական մի չինովնիկի զանգերից, որոնք թույլ չեն տալի, որ ընդդիմությունը գնա ռադիկալ գործողությունների, որովհետև իրենք այլ խնդիրներով են զբաղված։ Այո, այլևս հարցեր կան։ Այո, այլևս լրջագույն հարցեր կան Ռուսաստանի հետ, որովհետև այդ հարցերը չի կարելի, հա, ինչքան մենք հարցերը պարտակում ենք, այնքան մենք պրոբլեմը խորացնում ենք, և այնքան մենք պատերազմը բերում ենք այլևս մեր դուր։ Արդյոք իրենք պատրաստ էին Նիկոլին հետ աշխատել, բայց հիմա ո՞նց են աշխատում։ Այո, եւ գիտեք, հա, այդ
fake թեզը, որ դե ինչ անենք, մենք որևէ մեկս այս պահին չունի ընդդիմադիր դաշտում չունի Ռուսաստանի անվերապահ աջակցություն։ Ես ձեզ վշտահեցնում եմ, Նիկոլ Փաշինյանը ամենաքիչը ուներ եւ ամենաքիչն էր հնարավոր, որ Նիկոլ Փաշինյանի տիպի ավանտյուրիստը, Նիկոլ Փաշինյան գործիչ ով պատգամավոր եղած ժամանակ ազգային ժողով օրենսդրական նախաձեռնություն էր բերել Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գալու։ Մի քաղաքական ուժ, որի այսօրվա ազգային ժողովի նախագահը հայտարարում էր Պուտինին կագեբեիշնիկ, չգիտեմ ինչի գործակալ, որի արտաքին գործերի նախարարը Պուտինին հերացնելու պլակատներով միտինգ էր անում, որի անվտանգության խորհրդի քարտուղարը իր բոլոր գրառումներով ուղղակիորեն հեգնում էր Պուտինին, դուք իրենք ամենաքիչը ունեին շանս, ունեին հնարավորություն ստանալու Ռուսաստանի աջակցությունը, բայց Ռուսաստանը կանգնեց այն իրենց այդ, ինչ ասեմ, այդ թավշյա հանցագործության, այդ թավշյա հեղաշրջման ըստեյության, հա, փաստի կանգնեց, փաստի իրենք Ռուսաստանին կանգնեցրեցին փաստի առջև, եւ Ռուսաստանը բնականաբար չցանկացավ իր համար ինչ որ մի նոր ֆրոնտ եւ գլխացավանք բացել, այնպես որ հարգելի ընդդիմադիրներ, ես շատ փակագծեր չեմ ուզում ցածեմ, ես հասկանում եմ ձեր օբյեկտիվ մտահոգությունները, բայց ես կարծում եմ դուք այլևս պիտի գործեք, չնայելով ոչ Տիզբոն, ոչ Կրեմլ, ոչ Բրյուսել, ոչ էլ որևէ այլտեղ, այսօր որոշվում է Հայաստան առաջիկա ամիսներին, առաջիկա ամիսներին լինելու է թե ոչ, եւ այստեղ ամեն մեկս մեզ, այո, ինչ այսպես, հա, խնդիրը գնում է ռոպեներին, ամեն ռոպե, ամեն վարկյան մենք կարող ենք ունենալ անդառնալի, այլևս անվերադառնալի տոչկա նիվազվրատը, ուստի է ես կարծում եմ, որ ընդդիմությունը եւ նաեւ արտախորհրդարանական եւ խորհրդարանական պիտի հասկանա, որ մենք այլևս պիտի գործենք, ինչ ասեմ, այն որ ասում են, էլի սոս ռեժիմով, այսպես ահազանգի, այսպես, հա, կոչնակ պիտի հնչեցվի, եւ նորից դիմում եմ, որ ասեք, որ հնարավոր է դա։ Իհարկե հնարավոր է, իհարկե հնարավոր է, ես հասկանում եմ, որ հնարավոր է, որովհետև այսօր ես նաև իմ որոշ գործընկերների ելույթները լսում էի այդ համաժողովի ժամանակ, Հայաստանի իրական օրակարգ համաժողովի ժամանակ, եւ այո, իհարկե հնարավոր է, եթե մենք փողոցում ունեցել ենք 30-40 հազար քաղաքացի, ուրեմն իսկապես, այո, լավ աշխատելու, գրագետ աշխատելու, ժողովրդին ճիշտ տեղ տանելու դեպքում, իսկ ճիշտ տեղը Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, ականջը ոչ թե այսպես բռնելու, այլ այսպես բռնելու ժամանակ մենք իսկապես կունենանք համաժողովրդական աջակցությունը, որի դեպքում այո, այլևս ընդդիմությունը պիտի գնա խորհրդարան, եւ պիտի, ուրեմն, խորհրդարանում վավերացնի այն հաղթանակը, որը կարձանագրի փողոցում, եւ նաեւ, քանի որ մենք, հա, խոսեցինք այս թեման, հա, ավարտելու համար, հա, խոսեցինք, ինչ ասեմ, Հայաստանի Միլի Մեջլիսի նախագահան, հա, այո, այո, Չինիզմի մաստերկլաս, ինչպես ասում են Ալեն Սիմոնյանը, ցույց տվեց, սպառնաց նաեւ ընդդիմությանը, ինչպես կվարվի, կոչարեց, որ նրանք վերադառնան ազգային ժողով, ինչ որ առնոս է Տեվանեցյանից, նայ տեսեք, օրինակ վերցրեք, էսպիսի բան է, խնդրեմ, ուրեմն այո, ընդդիմությունը միայնակ է դրսում, կարելի է կարդալ իրենց կողքին դեռ մարդ կա, նախ իրենք, ես ասել եմ, իմ վստահ պնդմանն եմ, իրենց օթի եւ ջրի պես անհրաժեշտ է, որ ընդդիմությունը լինի խորհրդարանում, թեկուզ որպես մասովկա, թեկուզ որպես ֆասադ, որովհետեւ իրանք խնդիր ունեն աշխարհին ցույց տալու, որ խաղաղության, իսկ իրականում կապիտուլացիոն պայմանագիրը, որտեւ այդ խաղաղության պայմանագիրը լինելու է Հայաստանի կապիտուլացիայի պայմանագիրը, ընդունվել է լիարժեք դե յուրե խորհրդարանում եւ ոչ թե միակուսակցական խորհրդարանում, ինչպես հիմա իրանք այնտեղ այդ Միլի Մեջլիսում նստած են միայնակ, այո, սա Հայաստանի Միլի Մեջլիսն է, Հայաստանի Միլի Մեջլիսն է, որը սպասարկում է բացառապես Ադրբեջանի շահը եւ առաջնորդվում է բացառապես թուրք-ադրբեջանական տանդեմի օրակարգով։ Ես կարծում եմ ընդդիմությունը, եւ վստահ եմ, որ ես, օրինակ, նայում եի Իշխան Սաղաթելյանի հարցազրույցը մեր գործընկեր 24 News լրատվամիջոցին, որտեղ իրանց հայտարարությունը մի քիչ ինձ համար այնքան էլ հասկանալի չէր, բայց Սաղաթելյանի հարցազրույցը բոլորը այսպես հարցերի ինձ, հա,
հայտարարությունից հետո ինձ մոտ հարցեր կային, բոլոր հարցերի պատասխանը տվեց։ Ես վստահ եմ, որ ընդդիմությունը չի ուտելու այդ խայծը եւ այդ մանդատներից զրկելու այդ ահաբեկումները։ Պարոն Սիմոնյան, դուք չեք կարող ընդդիմությանը զրկել մանդատներից, ինչու՞, որտեղ եթե ես լինեմ ընդդիմության տեղը, իսկ ես վստահ եմ, ընդդիմությունը շատ լավ գիտի եւ սահմանադրությունը եւ այժմ կանոնակար կորենքը, օրինակ նշված է, որ падգամավորը падգամավորական մանդատից զրկվում է քվեարկությունների կեսից ավելի բացակայության դեպքում, կգամ կքվեարկեմ, դուրս կգամ, ձեր թրքա հպատակ օրակարգին չեմ մասնակցի, դուք ուզում եք ընդդիմությանը բերել նակավյով, հա, որտեղ դուք ձեր ցինիզմով, ձեր անդաստիրակությամբ, որտեղ մի հատ լակոտ կարող է գեներալի վրա չգիտեմ ինչ որ բան շպրտել եւ ասել արա, դուք ուզում եք բերել իրենց այդ հարթակ, որտեղ այդ հարթակում դուք անմրցելի եք, այո, ցինիզմի, անդաստիրակության, անբարոյականության, լկտիության, խուժանության, պլեբեյության առումով, այո, դուք անմրցելի եք, չէ՞։ Ես ընդդիմության տեղը լինեմ, բացարձակապես կգամ կքվեարկեմ, այսինքն կապահովեմ, հա, քվեարկությունների կեսից ավելի խնդիրը կլուծեմ եւ որևէ քննարկման չեմ մասնակցի բացառությամբ այն քննարկումների, որը կնախաձեռնեմ ես։ Էնպես որ երբ որ դուք ասում եք իրավական փակուղի է, իրանք ստիպված խելոք կգան խորհրդարան, այլապես կզրկվեն մանդատներից, մնավ իրավական փակուղի չկա։ Կգամ ես լինեի, ես չգիտեմ ընդդիմությունը ինչ է որոշել, այն կգայի քվեարկություններին, ձեր այդ թրքա հպատակ օրակարգը քննարկումները կավարտվեր, հաջորդ առավոտյան, երբ որ հարցերը նախորդ օրվա դրվում են քվեարկման, կգայի քվեարկեի դեմ, դահլիճից դուրս կգայի ձեզ թողելով միայնակ ձեր թրքա հպատակ օրակարգի հետ եւ բացառությամբ այն օրակարգի, որը կարծում եմ ընդդիմությունը ինքը կբերի խորհրդարան, ես մնում եմ իմ այն վստահ համոզման, որ ընդդիմությունը լիագումար նիստերին, որտեղ քննարկվում է մեր իրական օրակարգից դուրս ինչ որ անհեթեթություններ, չգիտեմ, սնդիկի մասին օրենք, այն օրը մի կատարյալ ինչ որ էլի անհեթեթություն էին քննարկում, ուղղակի օրեն չեմ մասնակցի, որտեղ դրանով Նիկոլ Փաշինյանը մեկ խնդիր է լուծելու, բերելու է, եւ գիտեք, շատ դժվար է, շատ դեպքերում ինձ ասում են, նույն այն ժամանակ էլ, երբ որ պատգամավոր էի, ասում էին, բա ինչի իրանց լեքսիկոնով չեք, գիտեք, շատ դժվար է Տիկին Թոմասյան իջնել հատակը, իջնել հատակը, այնտեղ մենք պարտված ենք, երբ որ քեզ խուժանը, խուլիգանը, անդաստիրակը, լացիրակը, փողոցայինը իջեցնում է իր պլանկայից ներքև, կամ դու պիտի մնաս վերևում, իսկ վերևում դու չես կարող, հա, շախմատ խաղալով հաղթել մեկին, ով դուրս է եկել մարտեր առանց կանոնների, կամ պիտի իջնես այդ պլեբեյական, այդ ինչ ասեմ, խուլիգան, անդասիրակ մակարդակը, որտեղ խաղի կանոններ չկան եւ որտեղ միևնույն է, իրենք հաղթելու են, որովհետեւ ես ավելի ամբարո, ավելի հակաազգային, ավելի հակապետական, ավելի հակաբարոյական խորհրդարան, քան այս 8-րդ գումարման խորհրդարանն է չեմ տեսել։ Չի եղել այսպիսի բան, եւ գիտեք, այնպես Հայաստանի իրական որակարգը թեմայով այս համաժողովը հատուկ նիստը որ անցկացում է, իմ տպավորությամբ ես կսեմ մեր ընդդիմության, ազգային ընդդիմության էլիտար շերտը հավաքել։ Այո, այսինքն անպայման ես կարծում եմ, հույս ունենանք, որ այս քննարկումների արդյունքում ինչ որ շատ ավելի կոնկրետ բաների, այո, այո, ես կարծում եմ, հույս ունենակ, որ կդառնա, գիտեք, ես այն օրը այդ Մարիուպոլ ֆիլմն էի նայում, մի նախադասություն ինձ ուղակի ցնցեց, ասում է պատերազմներից ամենասարսափելին այն է, իհարկե այնտեղ խնդիրը հասկանալի է, զուգահեռները ռուս-ուկրաինական պատերազմի, պատերազմներից ամենասարսափելին այն է, երբ պատերազմող կողմերի միջև թարգմանչի կարիք չկա, հիմա մենք նույն իրավիճակում ենք, դա ցնցող նախադասություն է Հայաստանի ժողովրդի գերակշիռ մեծամասնության եւ այս թրքա հպատակ իշխանության միջև թարգմանչի կարիք չկա, դա ամենազարհուրելի պատերազմն է, երբ քո իշխանությունը խոսում է քո լեզվով, բայց սպասարկում է թուրքի օրակարգը, հասկանում եք, դրանից, այո, դրանից ավելի զարհուրելի պատերազմ չկա, եւ դու պարտավոր ես քո երկիրը, քո պետականությունը, քո արժեքային համակարգը փրկելու համար պատերազմել քո սեփական իշխանության հետ, որի հետ դու խոսում ես նույն լեզվով, դրանից ավելի զարհուրելի պատերազմ չկա, հա, ես կարծում եմ մենք ինչ-որ բան, նայես էսպիսի տեսակ երկա, ես ուզում եմ
դուք եկա մի փոքր բացեք, նաև դուք դրան զուգահեռ այլ բաներ եք ասում, մենք շատ-շատ ենք քննարկում, հա, ինչ է տեր ունեցել մեր հասարակության ժողովրդի հետ, որ այս ամեն ինչը տեսնելով ցես կամ ջարդ, կոտորված 12000-ի մահայլիկի կուրս շարունակում են պաշտպանել, տեսակետ կա, որ այդ մարդիկ նաև խոր են գիտակցում ունեն, որ իրենք մասնակիցն են, իրենց ձեռքերը արյան մեջ են, իրենք մասնակիցն են ներսպանդի եւ իրենց համար շատ դժվար է ընդունել, որ իրենք են արել դա, ընտրելով իրեն, առաջ բերելով իրեն եւ ինչքան կարճած են մնում Նիկոլից, որ ինքը մեղավոր չի, ինքը ոչ չի, այդպես արդեն ասում են իրեն։ Այդ տեսակետներ կա, որ այն մարդիկ, որ կյանքով մեկ չարացած են, իրենք են։ Ինչ կերպ խոսեք, ինչպես բացատրեք այս մարդը։ Նախ եկեք սկսենք նրանից, որ ես այնօրը մի վիճակագրություն էի նայում, որ աշխարհում 1 միլիարդ մարդ անգրագետ է, այսինքն ունի լրջագույն, նույնիսկ տարերը չի ճանաչում, այսինքն ամեն 7-րդ աշխարհում անգրագետ է, եւ որևէ երաշխիք չկա Տիկին Թոմասյան, որ օրինակ ասեք, երբ որ ինչ-որ մեկը ինձ է սկսում է բանավիճել եւ ես հասկանում եմ, որ ես չեմ կարողանում ամենապարզ, ամենահասարակ բարերով նրան հասկացնել, բացարձակ երաշխիք չկա, որ ին բախտը չի վերել եւ ինձ հանդիպել է ամեն 7-րդից, հատկապես այդ 7-րդը, ուստի ես դադարում եմ իրենց ինչ-որ բան բացատրել։ Չէ, դադարել չէ, այնօրինակ բացատրել, եթե դուք մոլորվել եք, եթե դուք ինչ որ այո, թե շարունակեք։ Չէ, հիմա նայեք, մենք պիտի տարբերակենք, պիտի տարբերակենք այդ ամեն 7-րդին, ամեն 7-րդին, որը պարզապես, հա, անհույս է, ես ասել եմ, իրենց հետ դա կազմում է հասարակության 10-ից նիկոլական սեկտան, կազմում է հասարակության 10-ից 12%-ը, ովքեր ես ասել եմ եւ կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը ուղիղ եթերում ուտի նրանց ողջում, նրանք վերելու են անդերոթի կտան Նիկոլ Փաշինյանին եւ ասելու են բարի ախորժակ, նրանց ասում եմ, նրանք այդ ամեն 7-րդն են, նրանց պետք է անտեսել, բայց մենք ունենք հասարակության մի զգալի մեծ հատված, որը չի արձագանքում ընդդիմության իմպուլսներին, ընդդիմության կոչերին, որովհետեւ նրանց հետ որևէ մեկը չի աշխատել։ Ես չեմ հիշում ում ելույթներ այսօր, շատ ճիշտ բան ասեց, մի, գիտեք, ես հասկանում եմ, շատ դիսկոմֆորտ է, երբ որ դու գնում ես, ասենք մարզեր գյուղեր, եւ այնպես չի, չէ՞, որ այսպես, հա, բոլորը քեզ այսպես սրտաբաց ընդունում են, այո, շատ բարդ է դա, շատ ծանր է լսել մեղադրանքներ։ Ես շատ վաղուց դուրս եմ եկել Բարգավաճ Հայաստանից, բայց ես նորը էլի Շիրակի յուղերից մեկում էի եւ էլի սկսեցին բադուկեն ժամանակ, բադուկեն ժամանակ, եւ ես չասեցի, որ գիտեք, ես դուրս եմ եկել, հիմա ձեր հարցերին չեմ պատասխանելու։ Ես փորձեցի նաեւ բացատրել, որ նաեւ ին որոշման արդյունքում, որտեղ ես այդտեղ ունեցել եմ այդ կուսակցությունում ձայնի իրավունք, եւ ազնիվ չի լինի, որ ես հիմա ասեմ, ես որոշումների կայացմանը չեմ մասնակցել։ Այո, ընդդիմությունը պիտի ունենա այդ դուխը, ընդդիմությունը պիտի ունենա այդ դուխը։ Հիշում եք, երբ որ բերեմ օրինակ, հա, շատ զզվելի է այդ օրինակը վերել Նիկոլի վրա, բայց ստիպած եմ վերել։ Ինքը падգամավորության տեխնացու էր առաջադրվել Մալաթիա Սեբաստիայում, եւ Մալաթիա Սեբաստիայի տեր եւ տիրական Սամվել Ալեքսյանյանը կազմակերպել էր իր կանանց գվարդիայի հարձակումը Նիկոլ Փաշինյանի վրա։ Դա մի հատ նողկալի տեսարան էր, բայց ինքը այդ բոլոր նվաստացումների, ստորացումների միջով անցավ, հա, ինչպես իրա այդ մի հատ պոեմ էր գրել, ինչ էր գրել, ես չգիտեմ, ինձ քարկոծելել են, ես տեսել եմ եւ սա էլ եւ նվաստացում եւ այլն, ընդդիմությունը չի պիտի վախենա, ինչպես այսօր բանախոսներից մեկը ասաց, մի հատ տաբուրետկա վերցնելու, գնալու թակելու յուրաքանչյուրի դուրը եւ փորձելու հասկանալ, եւ պետք է սկսել հենց այն մարդկանցից, այո, ովքեր Նիկոլի ընտրողը չեն, բայց նաեւ ասում եմ, Նիկոլի սեկտային հանգիստ, ու դուք նրանց ոչինչ չեք կարողանալու անհուսել, նրանք այդ ամեն 7-րդն է, ամեն 7-րդն է, ձեզ մեջ դա ասեք եւ այդ թեման փակեք, բայց հասարակության մի մեծ հատված կա, որը ուզում է, որ ուզում է հասկանալ, ինչու է ինքը սխալվել, այո, մի հատված ձեր ասածն է, որ իր մեղավորությունը ունի իր ընտրության համար, չի ուզում ընդունել, որ ինքը սխալվել է, շատ դժվար բան է, այո, այո, որ ինքը դարձել է, որ ինքը դարձել է ըստ էության անցագից, հիմա դա, բայց դա պիտի ընդունես, դա պիտի ընդունես, որ կարողանաս այդ հունական դիտաբանության, չէ՞, այդ կատարսիսը, այդ պիտի կարողանաս այդ
մեղքդ ընդունել, միշտ դու քո մեղքը չընդունես, դու չես կարողանա անցնել այդ խավության ճանապարհով։ Մի հատված էլ կա, որ ընդդիմության օրակարգի հետ համաձայնչի, ընդդիմության դեմքերի հետ համաձայնչի, պիտի գնալ նստել եւ ասել՝ լավ, ինչ ես ուզում դու։ Այսօր քեզ համար կարևորը ընդդիմության ֆասադնա, դեմքնա, ու ով ես ուզում, հա, թե նա որ վաղը, վաղը հին դուք երաշխիք ունեք, որ հենց այս պահին մենք ձեզ հետ հիմա խոսում ենք, այո, հենց հիմա այս րոպեին Ադրբեջանը չի սկսելու ռազմական գործողություններ։ Ես նման երաշխիքներ չունեմ, ընդդիմությունը պիտի այդ կամերային, այդ իր ֆորմատից դուրս գա, ելույթներ կոչեր, ոչինչ այս պահին պետք չի։ Չկա կոչ, որ ասված չի, չկա հայտարարություն, որ արված չի, չկա բան, հողատու, կապիտուլանտ, դավաճան, ամեն ինչ ասված է, եւ ասված է բավականաչափ գրագետ, ասված է էմոցիոնալ, ասված է շատ դեպքերում, ինչպես մեր շատ սիրելի Արմեն ներասում, շատ ավելի էմոցիոնալ, որ ցավեցնի։ Ոչ մի բանը մենք տեսնում ենք, այո, ինքը իրեն ցավեցնելով ցավեցնում էր դիմացինին, որ տեղ հասներ, հասկանում եք, ասում էր վեդի արարացիներ, թուրքը գալու է ձեր տուն, թուրքը չեկավ, վեդիում ամուսիններով նստած բան էին անում, Թուրքիայի դրոշը հանել էին եւ այո, գիտեք թե քանի 100 ռուբլի, իհարկե, իհարկե, միանշանակ ես երեք չի առաջ որ Աբովյան փողոցում ակնհայտ ադրբեջանցի էր, ակնհայտ ադրբեջանցի էր, եւ ես լսեցի իր ակցենտից կողքին հաշնում էր Թումանյան փողոց, ոնց եմ գնալու, նա թուրք չէր, նա ադրբեջանցի էր, եւ դա ակնհայտ էր։ Հիմա սա է խնդիրը, եւ Սասուն Միքայելն էր, հա, օրերս խոսել մեզ խուճուճ, ուճուճ, իրա նման Գիտեք, ես շատ ցավում եմ, որ պատերազմում, հա, ինչ որ տենց միֆ հիմա ստացվում է, որ դրանք, այո, դրանք ամբողջը միֆ է եղել, հա, պատերազմում ինչ որ միֆական հերոսների համբավ ունեցող մարդիկ էսպես դառնում են Նիկոլ Փաշինյանի համար ռագատկի քար։ Այո, ընդամենը ես ուզում եմ Սասուն Միքայելյանի շատ ցավում եմ, որտեղ ինքը իմ ընկերն էլ ա եղել, Սասուն Միքայելյան, հիշում եք, դուք ամենազարհուրելի բանը ասեցիք։ Դուք ասեցիք, այ Թավշյա հեղափոխությունը Արցախից առավել մեծ արժեք է։ Եվ այո, դուք վաճառեցիք Արցախը, ձեր Թավշյա հեղափոխությունը, ձեր Թավշյա իշխանազավթումը պահպանելու համար։ Այն ժամանակ ինձ թվաց դուք պատահական լեզվական վրիպակ ունեցաք, չէ՞, դա լեզվական վրիպակ չէ։ Դուք այո, իսկապես գտնում էիք, որ Արցախը ոչինչ է ձեր Թավշյա խունտայի արչև, ձեր իշխանության արչև, եւ դուք ասեցիք, հիշեցնում եմ ձեր բարերը, դա դուք եք ասել, դա ամենահանցագործ բարերից մեկն էր, դա նույնքան հանցագործ բարեր էին, որքան Նիկոլի բարերը, որ իմ հարցինի պատասխան, իմ հարցինի պատասխան ազգային ժողովում ասեց, Շուշին դժգույն եւ դժբախտ քաղաք էր, երբ որ դուք ասեցիք, որ այս հեղափոխությունը ավելի մեծ արժեք է, քան ուրեմն Արցախը, դուք դրանով 88-ի ազատագրական շարժումը գցեցիք ոտքի տակ, դուք դրանով 90 թվականի 90-ականների Արցախյան առաջին պատերազմի հերոսներին պղծեցիք, դուք դրանով առաջին հերթին պղծեցիք ինքներդ ձեզ, Սասուն, դու պղծեցիր ինքներդ ձեզ, եւ դա քեզ, եւ դա պատահական բար չէր։ Այսօր, երբ որ դուք Արցախը այսպես մի հատ վրաներ բանտիկ կապած Շուշիով, Հադրութով նվիրեցիք Ալիևին, եւ դեր պարզվելու է, հանկարծ չմտածեք, հա, որ դա չի պարզվելու, այս գեներալների, հրամանատարների շքերթը, որ սկսել եք բռնելու, ես իհարկե կողմ եմ, որ նրանք բոլորը ենթարկվեն պատասխանատվության, եւ հիմա նորից դիմելու եմ Մոնիկ Գասպարյանին, պարոն Գասպարյան, հիշեք, հաջորդը դուք եք, հաջորդը դուք եք, շատ շուտով Մովսես Հակոբյան, կարող միջև դուրս գան, այո, միջև էս եթերից դուրս գան, կարող Մովսես Հակոբյան, որ կարծում եմ տղամարդուն եւ գեներալին արժանավայել, վայել քայլ էի քարել, վերցրել էի Աննա Հակոբյանի ձեռքից, շպրտել էի բունկերից դուրս, այո, հա, գոնե, հա, գոնե, հա, բայց հիմա շարունակություն է պետք, մարդը ասում է, որ հիմա պարոն Գասպարյան, նա ասում է, հիշում եք, չէ, այդ Շուշին ու գրպան ասես գցեց, Ծառուկյաններ մեղավոր, Վանեցյաններ մեղավոր, Սերան Օհանյաններ մեղավոր, հա, հետո էլ ասես Օնիկ Գասպարյանը դեռ պետք է պատասխան տա Շուշիի համար, ինչու երկու օր ուշացումով պաշտպանական զորքերը նոր հասան։ Միևնույն է, ինքը բոլորիդ
ես ասել եմ եւ մշտապես կրկնում եմ, բոլորիդ ինքը, քանի դուք լռում եք, ինքը բոլորիդ սարքելու է, ինքը պարտությունը, դավաճանությունը տրոհելու է, սարքելու է մանրադրամ եւ յուղաներկով այսպես ծեփելու է բոլորի ճակատին։ Խնդրեմ միասին լսենք, մեր գործընկերները շատ լավ հավաքել էին իր ասածները, խնդրում եմ լսեք։ Այո, TV5-ի ռեպորտաժնա, չէ՞, երևի իհարկե, ես դա փայլում, ուրեմն ցիտատներա Շուշին։ Հիմա ո՞վ է Շուշին տվել։ Շուշին ապրել բա։ Այդ այն հարցինի պատասխան ասեց ազգային ժողովը։ Խաղակեր, մեզ պետք է Շուշին։ Այս դրամարը դու պատասխան տալու ես։ Այո, այո, Շուշիի հանձնման պայմանը առաջադրվել է, եթե ոչ ի սկզբանե, համենայն դեպս սկզբնական շրջան։ Շուշիի հակամարտությունից եւ ազատագրումից առաջ ունեցել է 90 եւ ավելի տոկոս ադրբեջանական բնակչություն։ Ակնհայտ է եւ պատմաբանները դրան անդրադարձան։ 90 եւ ավելի տոկոս Ինչ ազգա է, ինչ ազգա։ Են ազգիցա, ինչ որ իրան թողնում։ Հայկական է, ի, այդքան։ Այն ջր արմեններ չի ասում։ Այն Շուշից առաջ պատերազմը կանգնեցնելու բոլոր հնարավոր սցենարներում Շուշին պետք է հանձնվեր առանց պատերազմի կանխարգելումը միանշանակ պետք է ենթադրեր հայկական կողմի հրաժարումը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակից եւ ապակտեսանելի ապագայում կարգավիճակը ճշգրտող մեխանիզմների պահանջից եւ Շուշի կարող ենք մենք խոսապել պատերազմից։ Այո, կարող ենք, եթե համաձայնվենք, Ադրբեջանին վերադարձնել 7 հանձնել 7 շրջաններ ներառյալ Շուշի։ Ինչ-ի՞ Շուշին դեռ հապոս կնիկալ դեպի ստացվում։ Ինչ շապերը մեղադրում էին հրապարակային, որ Շուշին կարգավիճակում ասել են։ Բայց այդ հնարավորությունը չեմ օգտագործել։ Փաշինյանն է прямо сказал, что видит в этом угрозу для интересов Армении и Карабаха. Не, сейчас не очень понятно, в чем эта угроза была бы. Ինչի երկու օր ուշացավ։ Ինչա ինչ օր ուշացումով ունկես ուշացումով տեղաց։ Ինչ մեկ օր ասում էի բան, իշխանությունը բանա, Շուշին տվելա, Շուշին ծախելա, էսա արել էր քենը։ Շատ լավ քրեական գործ է հարուցած։ Մարդը ձերբակալված է տարումով, հիմա էլ ասում, հիմա էլ հանդես են գալիս պաշտպանության։ Հիմա ո՞վ է Շուշին տվել։ Ես մեկ չէ ձերքերը։ Այո, հիմա պարոն Աբազյան եւ ոստիկանապետ, գլխավոր դատարան, չգիտեմ իր մասին, որ կինո է հանել իր, պարոն Աբազյան, այս ամենը բավարար չի Նիկոլ Փաշինյանին հենց այս պահին կալանավորելու համար։ Նա հայտարարում է, որ մի քանի ընդվորում մի քանի անգամ այս ամբողջ ընթացքում պատերազմից հետո, որ առանց Շուշին հանձնելու պատերազմը չէր ավարտվելու, երբ որ հոկտեմբերի 18-ին Ռուսաստանի Դաշնության նախագահը հայտարարեց, որ եղել է առաջարկ, ես ինքս եմ առաջարկել որպես միջնորդ հանդես գալ պատերազմը կանգնացնելու, Ալիևը դրան համաձայնվել է հոկտեմբերի 18-ին կանգնեցնել պատերազմը, հնարավոր է եղել,
Ալիևը դրան համաձայնել էր, եւ այդ դեպքում Շուշին մնում էր հայկական վերահսկողության տակ, ինձ համար անհասկանալի պայմաններ պատճառներով Հայաստանի վարչապետը դրան չի համաձայնվել, հիշեցնեմ, որ եթե Նիկոլը համաձայնվեր հոկտեմբերի 18-ին կանգնեցնել պատերազմը եւ Շուշին մնում էր հայկական, այդ օրը Արծրուն Հովանեսյանն է դա, Արծրուն Հովանեսյանի հրապարակած թվերով հայկական կողմի զոհերը, պաշտոնական թիվը եղել է ընդամենը 720, լավ ասենք Արծրուն երկու անգամ պակասացրել է, բայց հաստատ 5000 չէր եղել, հիմա այս ամենը, ԱԱՀ նախագահ, Բավարար ԱԱՀ տնորեն, Բավարար չէ Նիկոլ Փաշինյանին կալանավորելու եւ առնվազն որպես մեղադրյալ ներգրավելու կամ որպես լավ ՎԿ ներգրավելու եւ փորձելու հասկանալ, որ եթե առաջարկ է եղել պահել Շուշին, կանգնեցնել պատերազմը, ինչին համաձայնել է Ալիևը ըստ Ռուսաստանի նախագահի, եւ Նիկոլ Փաշինյանը չի կանգնել եւ չի ասել Պուտին դու սուտ ես խոսում, չի ասել, սա ուղակի հայտար Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարությունը, հայտարարություն էր հանցագործության, հայտարարություն էր Նիկոլ Փաշինյանի կատարած դավաճանության, հայրենադավության մասին, եւ հիմա բռնել ինչ որ ոնի պարոն Գասպարյան, պատրաստվեք, ասես դատարանում եք պատասխան տալու, եւ քանի դեռ դուք լռում եք, ճարեցին հիմա քեզ են անում, այո, իչարես, չէ՞, այո, ես ասել եմ, այն նորից պիտի մեջ բերեմ, հա, ես բռնության կոչ չեմ անում, բայց այ շատ տեղին այլ էին Ֆիրդուսու հայտնի խոսքը, շահին մորթում են կամ շահն է մորթում, ընտրությունը ձերն է, պարոն Գասպարյան, կամ դուք խոսում եք եւ ասում եք ինչ է եղել իրականում, իսկ ես անձամբ գիտեմ, որ դուք կոնկրետ դուք Շուշիի հետ կապված ասել եք առաջարկներ, որ Գերագույն գլխավոր հրամանատարը չի ընդունել, կամ դուք հավասարապես ողջ Հայաստանի եւ Արցախի այդ միֆական գեներալիտետով կանգնում եք, հա, դատարանի առջեւ, եւ ինքը կարողանալու է մանիպուլատիվ, ինչպես այդ Վլադիկովկազում, հա, ես նենց եմ ամաչում ձեզ, ձեր փոխարեն հայ համայնքի ներկայացուցիչներ ու վերել էին, ու վերել էին, ինքը թքած ունի, առհամարում է, որևէ արարողության չի գա, կաթող մարդահարկում կաթողիկոսի կրծքից, կաթողիկրծքից խաչն են քաշում, դուք գնում եք ի՞նչն է կորտնում, ի՞նչն է կորտնում, դուք անհարմար չեք զգում, հա, եւ պետք է իմանալ այդ քահանայա սրբազանը չգիտեմ, եւ հիմա վերադառնանք, դե հիմա գիտեք այլ եմ ասում, բոլորը պատասխան են տալու, եւ իդեպ նայեք, ես ինձ հետ վերել եմ, հիշում եք նոեմբերի 9-ի կապիտուլացիոն փաստաթղթից հետո, որ Նիկոլը փախկվել էր բունկերում եւ հարբած լայվեր էր անում 3 րոպե մեկ պարբերականությամբ, դրանից հետո չէ իրանթացրել, այո, Տոնոյանն է թաքցնել, իսկ հիմա որտեղ է եւ շատ ճիշտ տեղում է եւ բոլորն են լինելու այդտեղ, հա, ուղիղ, ասում եմ, ուղիղ աշխատանքային հիմնարկում, ես ուզում եմ հիշեցնել, հիշում եք, որ ինքը այնքան թուլացած եւ խոցելի էր, որ հրապարակեց 6 ամսում այս իրավիճակից դուրս գալու ճանապարհային քարտեզ, եւ ես հիմա կկարդամ, բնականաբար որևէ մեկը լուրջ չեր ընդունում եւ որևէ մեկը չի հիշել, բայց ես սիրում եմ փաստերով աշխատել, այդ ճանապարհային քարտեզ զի 15 կետերի առաջի կետը, Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերականգնում, ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով ուշադրություն Նիկոլի այդ ճանապարհային քարտեզի հաջորդ նախադասություն Արցախի մասով, Արցախի կարգավիճակի եւ իրենց բնակության վայրերի արցախցիների վերադարձի հարցի առաջնահերթության ընդգծմամբ, Արցախի կարգավիճակ, իսկ հիմա ով է խոսում Արցախի կարգավիճակից, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեզ համար անվտանգությունը ավելի առաջնային է, քան կարգավիճակը, իսկ փոքրիկ դագաղների, ինչ ասեմ, դալալ Արսեն Թորոսյանը լկտիաբար ստեց, հայտարարելով, որ բանակցային որևէ փուլում հնարավոր չէր հասնել Արցախի անկախության ճանաչման, այդ փոքրիկ դագ, որ ասում էր հրաշալի բիզնես կլինի, փոքր երեխաների դագաղների բիզնեսը, ուզում եմ ընդամենը հիշեցնել, հա, այն պետությունների ցանկը, իդեպ նրան արձագանքեց Արցախի արտաքին գործերի նախարարը, Աբխազիա, Հարավային Օսիա, Մերդնեստր, ԱՄՆ-ի եւ Ավստրալիայի տասնյակ նահանգներ, Ֆրանսիայի տարբեր քաղաքներ, մի քանի միլիոն բնակչություն ունեցող Լոս Անջելես, նրանք բոլորը ճանաչել են Արցախի անկախությունը եւ այն բանակցային փաթեթը, որը մադրիդյան սկզբունքները, որը ժառանգվել էր, հա, երրորդ նախագահի եւ
բանակցային արդյունքում հստակ, հստակ նշված է Արցախի միջանկյալ կարգավիճակ։ Հիմա իրենք ասում են, դե Նիկոլա ասում է, դե Ադրբեջանը չէր համաձայնելու հանրաքվեի, թող չհամաձայներ, եթե Ադրբեջանը չէր համաձայնի, 5 շրջանները հանձնելուց հետո հանրաքվեի, մնացյալ 2 շրջանները կշարունակեին մնալ հայկական, արցախյան, եւ բնականաբար Շուշիի եւ Հադրութի մասին որևէ խոսակցություն չէր լինի։ Այսինքն անամոթ լկտի սուտ է այս փոքր դագաղների, ինչ ասեմ, բիզնեսմենը, ով ես հիմա դիմում եմ ծնողներին, որոնց մեջ կան նաև Նիկոլա հպատակներ։ Այո, ես այլևս իրավունք եմ ինձ վերապահելու պատերազմից հետո Նիկոլ ընտրած ծնողներին անվանել Նիկոլա հպատակներ եւ նրանց եւս հավասարազոր մեղավոր համարել Նիկոլի հետ իրենց երեխաներին սպանելու մեջ։ Բա որ այսպես անարգում են ձեր երեխաների շիրիմը, ասում են, որ ձեր երեխաները, ինչպես Աննա Հակոբյանն էր ասում, զոհվել են հանուն ոչնչի, որովհետեւ ըստ փոքր դագաղների բիզնեսմենի Արցախի անկախության հասնել հնարավոր չէ։ Լավ, ձեր մեջ գոնե ձեր հերոս երեխաների արյունը չի հոսում, քանի ծնող է այդ զոհերից, ռազմագերիներից, հաշմվածներից, քանի ծնող է այսօր այն 50-40-60 ծնողների հետ առաջնագծում, քանիստ եք առաջնագծում։ Ես հասկանում եմ, որ դուք հիմա նույնիսկ ապրելու ցանկություն չունեք, բայց դուք գոնե ձեր երեխաների վրեժը պիտի հանեք Արցախը ու Հայաստանը պահելով, գոնե դա ձեր մեջ պիտի խոսա։ Ինչ ասեմ ես, որ Սասուն Միքայելյանը այդպեսի զարվելու հայտարարություն արեց, նմանատիպ մի հայտարարություն էր, ես կարծում եմ, որ սա երբեք չպիտի մոռացվի, այդ բաժանումը սևեր եւ սպիտակ առաջ բերեց Հայկոն եւ հիմա էլ նորից հրապարակ է եկել։ Մարդ, որ ուղում է դու պայքարի եք դուրս եկել, երկրորդ տեղը զբաղեցի, այո, այո, ժողովուրդը պոլիպեդ է, ինչ է ասում, պոլիպեդ էլ դնի, ինչ դնի, ասում էին, ես այդպես չէ, երբ որ ես հիշում եմ, այո, ես իր հիմնական Հայկ Մարությանի հիմնական մրցակիցն եմ եղել եւ հիշում եմ ավանում, ես չգիտեմ այդ տիկինը կնայի թե չէ, 9-րդ հարկից որ բղավեց, ասեց Նիկոլա Կոշիկի շնորհքն էլ դնի, մենք գնալու ենք, ընտրենք Նիկոլին, ընտրեցիք Նիկոլի Կոշիկի շնորհքին, եւ ի դեպ ես ակնկալում եմ, ես ինքս մի օր անպայման, ես այդպես ծայրահեղական չեմ, ես նայելու եմ Հայկ Մարությանի մոնո ներկայացումը, որտեղ ես հույս ունեմ, որ այդ մոնո ներկայացումը պիտի հետաքրքրի նաև գլխավոր դատախազությանը եւ ԱԱՑ-ին, եւ եթե ինքը որոշել է իսկապես քավել իր մեղքերը, չնայած դրանք անքավալի են, այդ մոնո ներկայացման մեջ պիտի հնչեն բոլոր այն հանցագործ, ուրեմն հանձնարարականները, բոլոր են հանցագործ քայլերը, որ կատարել է այս իշխանությունը, ես կարծում եմ դատախազությունը եւս այդ մոնո ներկայացմանը ներկա պիտի լինի, եւ այդ մոնո ներկայացումը եւս, եթե հարկմարությունը փորձելու է լինել ազնիվ, պիտի լինի հայտարարություն հանցագործության մասին։ Բայց ինչի՞ է զարմանալիքին Թոմասյան, հիմա ով ասես, հա, երեք նայում եմ Ռուբեն Հախբերդյանը, որին մենք համարում ենք Երևանյան բարդ, որի երկերով մենք բոլորս մեծացել ենք, հա, եվրոպական քուսակ Սյունը Տիգրան Խզմալյանի առաջադրել է Երևանի քաղաքապետի թեկնածու, ինչ որ մի հատ շլապայով իդիոտ կա, կներեք, ես ամեն ինչ այսուհետ կոչելու եմ իրենց անուններով, հայտարարել է քաղաքապետի թեկնածու։ Գիտեք, ես չեմ զարմանում, եթե Պամպերսի առաքիչը կարող է լինել քաղաքացիական, իդեպ ասում են ինքը շատ պարտաճանաչ առաքիչ էր եւ շատ լավ տարբերակում էր Պամպերսների սերիաները, դե կարծում եմ դիմացակ, եթե Պամպերսի առաքիչը քաղաքացիական պայմանագիր կուսակցության առանցքային դեմքերից է, եթե Թուրքիայում մարնավաճառությամբ զբաղվողը այդ կուսակցության առաջնահերթ դեմքերից է, ինչի՞ պիտի ասենք շլյապայով իդիոտ կան կամ բարդը երկահանը չփորձի, ուրեմն առաջադրվել, գիտեք, այնքան են իջեցրել պլանկան, որ ցանկացած ոք, ասում է, որ ես, եթե իրենք կարող են, այո, իհարկե սա բնականաբար սա հատուկ է արվում ամեն ինչի հանդեպ, ցանկացած արժեք, ցանկացած ինստիտուտ սարքելու պոլիշոր, այո, ցանկացած ինստիտուտ, գիտեք, ես մի ուրեմն դեպ պատմեմ, իրական դեպք է, 1988 թվականին, ուրեմն Ռիո դե Ժանեյրոյում, երբ որ էլի բաներ, հա, ասում են, մենակ նախկինները չլինեն, որպեսի նախկինները չլինեն, այդ երկրի օրենսդրությունը թույլ տալիս էր, որպեսի քաղաքացիները, սա հումոր չէ, ես ձեզ իրական դեպք եմ պատմում, քաղաքացիները քաղաքացիական նախաձեռնությամբ, ես գրել եմ կապիկի անունը, որ չմոռանան, ես ձեզ լուրջ եմ կարդալու, քաղաքացիական նախաձեռնությամբ, ուրեմն
առաջադրեն ու ուզում են եւ քաղաքացիները, որտիսի այն որտեղ նա էլի գուտե ինչա տվել նախկինների վերադարձը կանխելու համար Ռիո դե Ժանեյրոյի քաղաքացիները քաղաքացիական նախաձեռնությամբ առաջադրեցին Տիաո, Մակակո Տիաո կապիկին, որը հավաքեց, չնգնեք, 400,000 ձայն։ 4 այո, լուրջ եմ ասում, դա հումոր թե 400,000 մարդ գնաց եւ քվեարկեց։ Այո։ Այո, գնաց եւ քվեարկեց։ Հիմա Ռիո դե Ժանեյրոյի գազանանոցում այդ Տիաո կապիկի, այսինքն հիմա հասկանում եք, այնքան է իջացված պլանկան, որ եթե մեր օրենսդրությունը թույլ տա, ես անկեղծ եմ ասում, ես իմ թութակ մկոյին առաջադրելու եմ, եթե օրենսդրությունը թույլ տա, առաջադրելու է քաղաքապետի Թեքնացու, որտեղ ինքը առնվազն մի 20 բար գիտի, եւ ես խոստանում եմ, որ միջև ընտրաշավը նրանք սովորեցնեին նաեւ Երևանի Երևան։ Տրանսգենդերների ակադեմիա է ստեղծում, կոպիկ ստեղծվել է արդեն, ստեղծվել է։ Լիլիթ Մարտիրոսյան էս սերափոխված միած, որ ազգային ժողովի, որ դուք հազար ժողովի նախագահի քննարկում էի կազմակերպել, հա, ինձ համար անակնկալ է, ինքը շոկ է, շոկ է, այսպես ասած բենեֆիսային բանի մեջ է, այո, այո, մենք տեսանք, որ Կանադայի, կարծեմ Շվեդիայի դեսպանությունների նախաձեռնությամբ ուրեմն բացվեց LGTB, գիտեք, ես այո, եւ գիտեք, ես ինքս տոլերանտ մարդ եմ, ես բացարձակ տոլերանտ եմ վերաբերում ցանկացած փոքրամասնության, իրենք իրավունք ունեն նույնքան ինչքան մեկ, բայց իրենցից որևէ մեկի իրավունքը առավել չի պիտի լինի մեր իրավունքից։ Սա է խնդիրը, հասկանում եք, բայց երբ որ մենք տեսնում ենք, որ այդ արևմտյան գրանտները լցված են ապականություն, այլասերություն քարոզելու եւ նրանց իրավունքները դոմինանտ սարքելու համար, երբ որ այլևս արդեն Կուբայից սերական փոքրամասնությունները Հայաստանը համարում են ամենաապահով երկիրը իրենց համար եւ գալիս են այստեղ, ես այստեղ իրավունք ունեմ անհանգստանալու իմ երեխայի համար, ես նորից եմ գրկվում, բացարձակ տոլերանտ եմ եւ իրենց իրավունքը իրենց իրավունքն է, բայց երբ որ իրենք փորձում են իրենց իրավունքով ճնշել իմ իրավունքը, այստեղ հայտնի խոսքա քո ազատությունը վերջանում է այնտեղ, որտեղ սկսվում է իմ ազատությունը, ես թույլ չեմ տալու, որ դուք իմ ազատությունը ճնշեք, ես թույլ չեմ տալու, որ դուք ձեր այդ գրականությունը առած մտնեք դպրոցներ, ես դուք չեմ թույլ չեմ տալու, ինչքան որ կարողանում, որ դուք բերեք անո երրորդ սեր, չի լինելու, որտեղ դի վերջո նաև Տիկին Թովմասյան կա Հայաստանի Հանրապետության Սահմանադրություն, իհարկե ես վստահ եմ, որ սահմանադրական այս հանձնաժողովը, որը ստեղծվել է այդ պարբերությունը եւս հանելու է, որ մեր սահմանադրությամբ ամուսնություն համարվում է կնոջ եւ տղամարդու միջեւ կնքված, ինչ ասեմ, զաքսում կնքված կապը։ Ես վստահ եմ, որ սահմանադրական այս փոփոխությունները, որ արվում են, ավելի ես տեղեկատվություն ունեմ, որ այդ ձևակերպումը եւս հանվելու է, նորից եմ կրկնում, ես բացարձակ որևէ խնդիր չունեմ իրենց ֆիզիոլոգիական, հոգեբանական կողմնորոշումների հետ, այդ առումով ես ինքս բացարձակ ազատ մարդ եմ, բայց ես իմ ազատությունը դուք չեք կարող սահմանափակել եւ դուք չեք կարող ձեր, ինչ ասեմ, անդաստիրակությամբ, ասենք ձեր լապիրշությամբ փորձել, հա, մեզ մեր երկրում սարքել փոքրամասնություն, դա արդեն չի լինելու։ ԵՊՀ-ում ոչ միայն ԵՊՀ-ում, այլ բուհերում գիտեք ինչ, այո, տերոր է սկսվել, քիչ թե շատ ընդդիմադիր հայրենասիրական կամ ազգային կեցված ունեցող ասպասների նկատմամբ։ Գիտեք, սա պատկերացնում եք Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ժամանակ, հա, վերսնեին, հանեին, չգիտեմ ինչ անեին, միչեւ հիմա հիշում ենք, չէ, այն Գառնիկ Անանյանը, չէ՞, կարծեմ ԵՊՀ-ի, որ Նիկոլին հանել էր, ասենք միջազգային կառույց չմնաց, այդ Նիկոլին բուհից հեռացնելը երևի միջազգային բոլոր իրավապաշտպան կառույցների, ինչ ասեմ, ալֆա եւ օմեգան է, անկամ որ այո, ցարցակ, դե բնականաբար միջազգային կառույցներին հարմար էր դա տրանսֆորմացնել որպես քաղաքական հետապնդում, եւ անգամ դասընթացներում հիմա միջազգային կառույցները ԵԽԽՎ-ում եւ այլն, երբ որ երիտասարդներին դասընթացներ են անում, այդ օրինակը որպես դասագրքային քաղաքական հետապնդման օրինակ վերում են։ Բա Էդգար Ղազարյանի հետ պայմանագիրը չընդգծեցի բոլորին, որ ճիշտ է, ես բանասիրականն եմ սովորում։ Պարոն Անանյանը, որ նոր եկած այդ ուսանողներին ասում էր, ծա ձեր օրինակ պիտի լինի
Նիկոլը, որ դուք ինչ-որսին չպիտի լինի։ Այո, դե ես էլ չեմ սովորե բանասիրականում, ես թատերագիտականն եմ ավարտել։ Էդգար Ղազարյանի հետ չկնքվեց պայմանագիր եւ անամոթաբար Էդգար Ղազարյանին մշտական դասավանդման անձներով, այո, այո, Միկին, որ գրագողությամբ էր, Միկին, որ զբաղվում էր եւ Բագրատյանը Բերկենա հրապարակային իրան պաշտպանի Միկին, որի մայրը Կարկառուն հակա Արցախյան հայտարարչի, որ այդ տարածքները պետք շուտ վերադարձվեն, դերացվեն այդ 16 թվականին, 17 թվականին ապրում էր դրանով։ Սերժ Սրապիոնյան, Սերժ Սրապիոնյան, ես խոսել եմ իր ուսանողների հետ, ու ասում են ավելի պատրաստված, ավելի պրոֆեսիոնալ, ավելի հայ մարդու տեսակ դասախոս չեն տեսել։ Ռուբենը Մելիքյան, չգիտեմ Ռուբենի եւ Պետրոսյան Գևորգի հետ հարցերը, կարծեմ Գևորգինը դեռ ընթացքի մեջ է, Ռուբենն էլ էլի, ասենք դուք դրանով ու՞մ եք վատություն անում։ Այդ մարդիկ աշխատավարտի համար չէին այդտեղ, որտեղ գիտեք, հա, իրենք պայմանագրային դասավանդում էին Սրապիոնյանից բացի մյուսները եւ կոպեկներ էին ստանում։ Դուք ձեր մեր երեխաներին եք, հա, ինչի՞ եք դուք դա անում։ Ոչ միայն դուք սա ոչ միայն սա պարզ քաղաքական հետապնդում է, այլ եւ ձեզ պետք չեն, որ այդտիսի մտածողություն ունեցող դասախոսները իրենց նման ուսանողներ դասավանդեն։ Ձեզ պետք են անհայրենիք, մանկուրտ, չգիտեմ, տրանսգենդերների ակադեմիաները ավարտած դասախոսներ, որպիսի այդպիսի սերունդ, որովհետև ձեր միսիան սերունդին գլխատելն է, իսկ գլխատումը սկսվում է դպրոցից, սկսվում է բուհից։ Դուք այդ մարդկանց հանում եք նաև, որտեղ նրանք արժեքային ոչ միայն քաղաքական հայացքներով են ձեզ ընդդիմադիր, այլ նաև արժեքային համակարգով ձեր օպոնենտն են։ Իրենք հայ են, դուք հայ չեք, սա է տարբերությունը, եւ դուք չեք ուզում, որ իրենց դասիրակած սերունդը լինի այդպիսին, ինչպիսին իրենք են եղել, այսինքն կռիվ տա Արցախի եւ հայի համար։ Իսկ երբ որ հա, ասենք, սա Facebook-ը, գիտեք, ինձ համար շոկ էր, հա, այնտեղ ասենք, ես չտեսա, որ Աղավնոյի Բերձորի հանձնումը այդպիսի քննարկման, հա, ֆիթ նյուզում այդպիսի քննարկման առարկա դառնա, ինչպես ինչ-որ մի հատ սերիալի, ես բնականաբար, հա, չգիտեմ ինչի մասին է խոսքը, բայց ես իմ օգնականին հարցրեցի, ասում ամաչում եմ, ասեմ, ասա ի՞նչ է, ասում է ինչ-որ մի հատ սերիալում, ինչ-որ մի հատ աղջիկ, չգիտեմ, կրիշից ընկել է, այսինքն սա դուք հասկանում եք, մենք ուր ենք ասել, սա դեֆոլտ է, դուք երկիրը վերածել եք կիսաբաց լուսամուտների։ Նիկոլը, որ ազգային ժողովի ամբիոնից ճվում էր, ասում էր, երկիրը վերածել եք կիսաբաց լուսամուտների, եւ առաջինը այդ կարգի հաղորդումները պիտի փակվեն, ինքը այո եկավ եւ երկիրը իրապես վերածեց կիսաբաց լուսամուտների, որտեղ ինչ որ մի իդիոտկայի տանիքի ծնգնելը եւ չգիտեմ ինչը վնասելը շատ ավելի համազգային քննարկման, դեբատների եւ չգիտեմ հոգեբանական տեստերի քննարկման առարկա կարող է դառնալ, քան ասենք Բերձորցու վիշտը կամ Աղավնոյի բնակչի ցավը, որ թողել է իր տունը եւ այսպես մոլորված այսօր բանը վախեցնում են, ասում են չգնաս, հա, ընդդիմության հանրահավաքների, որովհետև նպաստը չենք տա, փոխհատուցումը չենք տա։ Իդեպես ինձ խնդրեցին էսի հարց բարձրացնեմ, քանի տրանսգենդեր է եւ սեռափոխած սեռական փոխհամաշտի ներկայացիչը մասնակցել պատերազմին, քանիսն է զոհվել հաշմանդամ։ Ես անկեղծ ասած, ես չունեմ նման վիճակագրություն, բայց եթե լիներ, եթե նման վիճակագրություն լիներ այդ համայնքը, կարծում եմ ակադեմիայի իրենց տրանսգենդերների ակադեմիայի առաջի դասընթացը նվիրված կներ 44-օրյա պատերազմում, ես չեմ կարող ասել, իսկապես չգիտեմ, բայց Տիկի Թոմասյան, հա, մի լուրի ինֆորմացիա փոխանցեմ, ինձ զանգարել էին, ասացին, որ դուք խոսում եք համալսարաններից դասախոսներին հեռացման մասին, Իգիթյան կենտրոն Վահան Բադալյան թե Բաբայան, ազգանունը ճիշտ չեմ հիշում, ռեժիսոր է նաև ինքը, որում շնորհալի ռեժիսոր է, ինքն է ղեկավարում Իգիթյան կենտրոնը, ինքն էլ հրահանգավորել է, որ Իգիթյան կենտրոնը ունի մարզերում տարբեր կենտրոններ, նրանք ովքեր որ ունենք իշտե շատ ընդդիմադիր կեցված հայտ ազգային նկարագիր հերացնել բոլորին, ես բնականաբար անուններով բան եմ, ինքը իսկապես ցավոք սրտի շնորհալի ռեժիսոր է, այստեղ մարդ եկել եւ ինձ խնդրեցի, որ փոխանցեմ, շատ անվանի արվեստագետ է, զարմանում թե ինչու ինքը իր անունից չի ասում, որ այդ երեխաներին դուրս են ալել Իգիթյան կենտրոնից, որտեղ տեսել են այնտեղ այն բնույթի դասավանդում է, այսինքն հակում դեպի սերա շեղված։ Գիտեք, Տիկին Թոմասյան, այս մարդիկ, հա, գիտեմ, բայց իրանք պետք է խոսեն, գիտեք, այս վախը, գիտեք,
Նիկոլի ուժը ձեր վախն է, ինչքան դուք վախենաք, այնքան ինքը պղծելու է ամեն ինչ, այնքան ինքը հանձնելու է ամեն ինչ, մենք այլևս կորցնելու բան չունենք, մնացել է մի հայրենիք, դա էլ դրված է զոհասեղանին, հիմա ինչից եք վախենում, ումից եք վախենում, վախենում եք եթե ձեր, չգիտեմ, 100, 200 կամ 300 հազար դրամանոց աշխատավարձը կորցնել, վախենում եք ձեր գլխավոր ռեժիսորի պոստը կորցնել կամ ես չգիտեմ, օպերային պրիմա դերասանուհու ձեր պոստը կորցնել, որ վաղը հայրենիք չունեցաք, որ եկան այդ օպերայի վրա խփեցին Փոլակ Բյուլբյուլօղլու անվան օպերայի ակադեմիական թատրոն, ձեր ընտրությունը լինելու ասա, կամ Փոլադի երկերն եք երկելու, հա, մուղամները ջուջալարը եք երկելու, հա, լինելով ժողովրդական արտիստներ, այնպես որ ես չեմ հասկանում ձեր այդ վախը, ես չեմ հասկանում ձեր ստրկամտությունը եւ չեմ հասկանում հասարակության մի խավի Ստոկհոլմյան սինդրոմը սեփական պատանդարուի հանդեպ ունեցած ձեր զգացումը, բաստիկին Թոմասյան, եկեք մեր եթերը ավարտենք։ Ես երկու հարց ունեմ, համարոտ Ռուբեն Վարդանյանը հայտ է ներկացել, մենք դրանից հետո առաջ չենք ունեցել հանդիպելու, խնդրեմ։ Ես ասել եմ, Ռուբեն Վարդանյանը ինձ համար լեգիոներ է եւ դա իմ անձնական կարծիքն է եւ որևէ մեկը չի կարող իմ անձնական կարծիքը փոխել եւ այդ ֆեյքերը բանի ինչ որ տենց հիմա ինչ որ տենց քաղաքագետներ կան, երևի ովքեր իրենց ծառայությունները, հա, բոլորին առաջարկել են, Ծառուկյանից սկսած, ով եկել է, իրանք իրենց ծառայությունները առաջարկել են, հիմա ինչ որ դավթարներ են գրում Ռուբեն Վարդանյանին, հա, ծախվելու համար քաղաքագիտական վերլուծություններ անել համար, երբ իմ տեսակետների այդ համաձայն չեն, ես պնդում եմ Ռուբեն Վարդանյանը լեգիոներ է, ով առաջինը պատերազմի առաջի օրերին ամերիա բանկը ով հանեց Արցախից առաջինը, բա հայրենասեր այդպիսի բան կանի, հարց եմ տալիս, հայրենասեր այդպիսի բան կանի, որ պատերազմի օրերին մարդիկ կային, որոնք միայն ամերիա բանկի քարտ ունեին, չէին կարողանում կանխիկացնել, ինչ որ բան առնել կամ արև դուր անել։ Ռուբեն Վարդանյանը ընդամենը արևմտյան սանկցիաներից խուսափելու համար հիմա փորձում է, հա, հայրենասիրությունը, հա, ամենանողկալի բանը հայրենասեր խաղացողներն, ինձ համար առավել ընդունելի են Արսեն Թորոսյանի նման ցինիկ աթեիստ, հա, բուջուր դագաղի դալալները, քան այսպես ֆեյք բուջուր դագաղի դալալները, այո։ Այո, ասում եմ փոքր դագաղ, որ հիմա լավ ֆանտաստիկ բիզնես է, այո, բուջուր դագաղի դալալները, այո, այո, հա, ես եմ գտե, հա, եւ քան այսպես ֆեյք հայրենասերները հայրենասիրության քողի տակ, իր գործընկեր Նուբար Աֆեյանը, քանի այսպես դեղաչափ մոդեռնային նվիրել Հայաստանին, չծախել, նվիրել, հարց եմ տալիս, միգուցե նվիրել է, ես չգիտեմ, ամբողջ Հայաստանին անվճար պիտի նվիրեր այդ պիկի ժամանակ մոդեռնան, որպեսզի մարդիկ կարողանային հանրային, այնպես որ դուք ինձ չեք համոզի, բայց ես նորից եմ ասում, եթե թեկուս սեփական արևմտյան գումարները փրկելու համար, արևմտյան սանկցիաներից խուսափելու համար ինքը ինչ որ ներդրումներ անի Արցախում, մենք էլի շնորհակալ կլինենք, որտեղ ի վերջո այդ տները կամ ինչ որ կառուցելու է ինքը, մնալու է Հայաստանի, եւ գիտեք, հետո ինձ համար բացարձակ հասկանալի չի, էլ ինքը ապրելու երկիր կուսակցության սպոնսորն է, շատ սիրուն անուն եք ընտրել, հա, ապրելու երկիր կուսակցություն, բայց գիտեք, այո, այնպես ուզում ես գազ ապրես այդ երկրում, այն ինչի ձեր երեխաները չեն ապրում ապրելու երկիր կուսակցությունում, հարց եմ տալիս, ամենաֆանտաստիկ անուն եք ընտրել, այո, Հայաստանը ապրելու երկիր է, բայց ինչի են ձեր երեխաները ապրում Ավստրալիայում, Անգլիայում, չգիտեմ որտեղ, բայց ոչ ձեր ստեղծած ապրելու երկրում։ Եվ վերջին հարցը, մենք ասամ խոսեցինք դրա մասին, որ շերտն է, որ շարունակում է պաշտպանել Նիկոլ Փաշինյանը, վերջերս օրերս ավել ճիշտ հարց, երկու օր առաջ ավի ձայնագրություն էր տեղադրել, որ հա կոմիքս է, հա կոմիքս, մարդը ասում է, վայ, մենք մեր դոշին այդ մուրճի վանի նկարով գնացինք, բոլորս պաշտպանել, պարտք վերցրեցինք, տաքսիով գնացինք, ես ինչ ես անում, Քերոփյան ջան, Քերոփյան ջանը, հա, Նիկոլ ջան, Քերոփյան ջան, որ զղջում են, որ գնացել են Նիկոլին, ասում է, ես ինչ ես անում մեր գլխին, եւ ամենազարհուրելի բանը փաստորեն այսօրվա իշխանությունները իդեմս Քերոփյանի, դա գյուղացիներն են ասում, մարդիկ կոնկրետ կազմակերպված քարոզ են իրականացնում, լեքեք հողերը, լեքեք, սա թուրքի գործեր չէ, Դետիկին Թոմասյանը արևտրոզ բաղող տակիկներին ինչ էր ասել, Նիկոլա, արևտրոզ բաղող, բորդյուր շարեք, բայց կոնկրետ բորդյուր շարեք, այո, սա, այո, հայրենիքը, իսկ մեր սահմանը, սահման, հիշում եք, որ մարդիկ ամենի ճանում են, որ սահման մարդիկ ապրեն, հատուկ ծրագրերը իրականացնում,
իրականացնում ես մարդը կարոզան։ Տիկին Թոմասյան, եթե Աբաժանեն ասում եք Նիկոլով զբաղվի, Բասրանով զբաղվի։ Հիշում եք, որ ազգային ժողովը ընդունեց օրենք, ես այդ ժամանակ պատգամավոր էի եւ այդ գյուղերը մենք կոչեցինք սահմանապահ գյուղեր։ Այսինքն գյուղին մենք տվեցինք զինվորի կարգավիճակ։ Գյուղին մենք տվեցինք սահմանապահ զինվորի կարգավիճակ։ Հիմա այո, դիտավորյալ, խաղողը չմթերելով եւ այլն եւ այլն։ Միակ լավ լուրել ունեմ ձեզ համար։ Այդ որ մուրճը խփել էիք ձեր դոշին, հա, ձեր դոշին մուրճը խփել էիք, ձեր հարևանից էլ 10, ձեր հարևանից էլ 1000 դրամ վերցնում էիք, որ գայիք Նիկոլի, այդ լուրը վերջում կասեմ, որ տրամադրությունները շատ չընկնի, հա։ Ահա, հա, կասեմ, տեղյակ չեն, էդ էլ կասեմ վերջի լուրը, եւ ամուրսարի մասով էլ մի հատ սենսացիոն տեղեկատվություն ես այս կփոխանցեմ, էդ էլ վերջում որպես դեսերտ։ Հա, որ մի հաջորդ անգամ էլ մուրճը, Տիկին Թոմասյան, ես վստահ չեմ, որ վաղը լինի ընտրություն, իրանք նորից չեն գնա Անդրեյ Նիկոլ Փաշինյանին, դա հիմա եկեք այլ քննարկման առարկա, այո, իրենք ըստ էության սահմանապահող գյուղերը դատարկելու կոչ են անում, եւ այո, հիմա ասում եմ երկու լավ լուր ճակերտավոր, այդ խաղող աճացնողներ, լորիկ աճացնողներ, որ մուրճը ձեր դոշին խփած գնում էիք Նիկոլի միտինգին, ձեր հարևան Վալոդից էլ տաքսու 1000 դրամ փող էիք վերցնում։ Շնորհավորում եմ ձեզ։ 2024 թվականից այլևս ձեզանից եւ մեզանից յուրաքանչյուրը մտցվում է համընդհանուր հայտարարագրման եւ հարկման համակարգ։ Այսինքն այսուհետ ձեր ամեն ճուտ խաղողը, ամեն քոլ լոլիկը եւ ամեն գլուխ կաղամը ու դդումը դուք պիտի հայտարարագրեք, եւ ամեն ճուտ խաղողից դուք Նիկոլ Փաշինյանի իշխանությանը պիտի հարկ լուծեք։ Եսի հիմա եթե այո, արևմտյան սթայլի տնտեսագետները կասեն, այո, բայց ամբողջ աշխարհում է այդպես ընդունված, այո, բայց ամբողջ աշխարհում նվազագույն աշխատավարձը 68000 դրամ չէ, այն դեպքում, երբ մեկ անձի սպառողական զամբյուղը 67000 է հաշվված, ամբողջ ուրեմն աշխարհում թոշակը չեմ բարձրացնում 1900 դրամ, հետո լավություն անում, ասում, դե լավ, ոնց որ 1900-ով դուք չեք կարա հարուստ ապրեք, 3000-ով ամբողջ աշխարհում, այո, Եվրոպայում էլ ընդունված է, բայց Եվրոպայում նվազագույն աշխատավարձը 1200-1300 եվրո է, եւ Եվրոպայում այսօր ես ձեզ վստահեցնում եմ, Տիկին Թոմասյան, Փարիզի կենտրոնում, Շանզելիզեի վրայի Մոնոպրի մթերային խանութում մթերքը ավելի էժան է, ես դա պնդում եմ, քան Երևանի կենտրոնում ՍԱՍ, չգիտեմ, եւ մի քանի տենց էլիտար խանութներ կան։ Այո, 1900 դրամ, 1900 դրամ բարձացրեց եւ ասեց, որ դուք դրանից պիտի երջանիկ լինեք, այնպես որ պատրաստվեք 23 թվականից սկսյալ ձեր ամբողջ մի քանի ամիս հետո 23 թվականից սկսած ձեր ամբողջ ուրեմն եկամուտը, սկսած մեկ բաժակ ջրից եկամուտը դուք պիտի հայտարարագրեք, որպեսզի 24 թվականի հայտարարագրում նշեք, թե քանի ճուտ խաղող եք հայտարարագրել, եւ դրանից ուրեմն հարկ մուծեք պետությանը, Նիկոլ Փաշինյանին, ընդդիմությանը ծեծող ոստիկաններին, եւ ուրեմն փուճուր դագաղների բիզնեսով զբաղվող պաշտոնյաների, փուճուր դագաղների դալալների, եւ Թուրքիայում մարմնավաճառությունից պրյամոյ տրանզիտով ազգային ժողով տեղափոխվածների պարգեվավճարների պրեմիաների համար, եւ երկրորդ լավ լուրը, հա, սա էլ դիմում եմ Ջերմուկի բնակիչներին, շատ շուտով ըստ Նիկոլի տերմինոլոգիան օգտագործեմ, ըստ խիստ հավաստի տեղեկությունների շահագործվելու է Ամուր Սարը, իսկ դրա եւ ըստ 24 News-ի, որի աղբյուրներին ես վստահում եմ, այդ բաժնի ներդրված գումարների 15%-ը, Ամուր Սարի այդ բրիտանական ներդրումների 15%-ը փոխանցվելու է վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմին, ըստ ուրեմն լրատվամիջոցի, որ տեղափոխվեց Պանձամոլիբենի ակցիաները, եւ այո, եւ մի բան էլ, Փաշինյանի գրպան, դուք գիտեք, ես շատ, ես եղել եմ Ամուր Սարի ուրեմն դեմ, հա, պայքարի առաջնագծում, մանրամասն ուսումնասիրել եմ, թե ինչ ձևով է հանվելու հանքանյութը, դա նշանակելու է Չեռնոբիլ, դա նշանակելու է, որ Հայաստանը վերածվելու է Չեռնոբիլ, եթե իհարկե միջև այս կապիտուլացիոն պայմանագիրը խաղաղության որը լինելու է Հայաստանի վերջը, Հայաստանի արարի, Հայաստան Հանրապետություն արարի վերջի էջը Հայաստան մնա։
Այսքանը շնորհակալություն։ Շնորհակալություն, բայց լավատեսական բանով ինչ որ process-ներ են սկսել։ Այո, այո, բնականաբար, բնականաբար հիմա, այո, բոլորս պիտի դնենք, մենք հիմա պիտի դուրս գանք հայրենական պատերազմի, հայրենիքը ներքին եւ արտաքին թշնամուց փրկելու համար։ Կանենք, ուրեմն մեր երեխաները իրավունք ունենան մեզանով հպարտանալու։ Չեն քանի, ինչ ասեմ, ականատես կլինենք միասին բոլորս մեր պետականության, բայց այլ ընտրություն չունենք չանելու։ Չի թողել, որը այլ ընտրություն Նիկոլ։ Այո, ինքը մեզ որևէ ցավոք սրտի կամ բարեբախտաբար այլ ընտրություն, հա, որպեսզի ունենան ապրելու երկիր, որպեսզի եւ շատ հարգարժան Տիկին Թանդիլյանի եւ շատ Ժան Ռուբեր Վարդանյանի, այո, երեխաները վերադառնան ապրելու երկրում։ Այո, իհարկե։ Անպայման է։ Տիկին Թանդիլյան, ես ամեն ինչ կանեմ, ունենալու ապրելու երկիր, որպեսզի թե ձեր, թե Ռուբեն Վարդանյանի ընտանիքը վերադառնա ապրելու երկրում։ Շնորհակալ եմ։ Ինչքան լավ բարի բան ցանկություն։ Այո։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց ուղի եթերում կլինեք Յուդելնելու Սարգիս Ավետիսյանը, այնուհետ Էդգար Ղազարյանը։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ։